Շնորհակալություն հարգելի գործընկերներ, պարոն Ղազինյան, այդ լղոզելու մասին գործընկերոջս որակմանը ուզում եմ ասեմ ոչ թե հարցի պատասխանն է լղոզված, այլ իրականության հետ է կապված այդ լղոզումը եւ մասնավորապես ինձ հետաքրքրում է, որ դուք աշխատելով Հայաստանի Հանրապետության ամենամեծ աշխատակազմ ունեցող հիմնարկությունում ինչ զգացողություն եք ունեցել այդ հիմնարկությունը Հայաստանի էլեկտրական ցանցերներ, հայկականներ, ռուսականներ, թե լատվիական համարներով երթևեկող մեքենան դրա հետ ինչ կապ ուներ։ Ձեր զգացողությունը։ Պարոն Ղալումյան, ումից ձեզնից չէի սպասում, որովհետև ավտոյի մասը ասեցի։ Հիմա ինչ կապ ունի հեծը լատվիական համարներով ավտոյի հետ, չեմ պատկերացնում, միգուցե արձագանքի ժամանակ հստակեցնեք, եթե ռետորական հարցը չպատասխանեմ։ Ինչ հարաբերում է հեծը ռուսականներ, գիտեք, չեմ կարող շատ այսպես անձնական զրույցներ եւ գաղտնիքներ բացել, բայց ես ուղիղ 10 տարի աշխատելով հեծում, զբաղեցնելով բարձրագույն պաշտոններ, ոնց ասեմ, որ ճիշտ են չի, երբևէ անգամ որևէ ակնարկ, որևէ, չգիտեմ, ինչ որ լավ սենց ասեմ ավելի կոնկրետ հնչի, երբ որ պարոն Կարապետյանի հետ շատ ռազմավարական, մարտավարական նշանակություն ունեցող հարցեր քննարկվում, եթե ձեր ենթատեքստը հասկանալի է ուրա գնում, երբևէ առանց վայրկյան վարանելու տրվել է պատասխաններ։ Ոչ, ես չեմ համարում դա ռուսական, չեմ էլ կարող համարել եւ մեղադրում եմ եւ կմեղադրեմ այն մարդկանց, ովքեր առանց ուղիղ կոնկրետ հիմնավորման կփորձեն դա համարել ռուսական։ Մեքենայի մասով եւս մեկ անգամ ասեցի, որ կարծում եմ դուք էլ ձեր կյանքում ինչքան ինֆորմացիա ունեմ, բավականին ակտիվ կյանքով եք ապրում, ունեք շրջապատ, ընկերներ, կարծում եմ դուք էլ ունեցած կլնեք այդպիսի իրավիճակներ, որ բացարձակ մոտ ընկերոջ, եղբոր եւ այլն մեքենան վարելու խնդիր չկա որպես այդպիսի։ Մեքենան նորից կրկնում եմ, տեղ անձնագրի վրա գրած է եղել Լատվիայի պատվո հյուպատոսություն, որպես սեփականատեր։ Դա ոնց կարող էր իմ մեքենան լինել, ես չգիտեմ։ Եթե պետքա ինչ-որ մեկը, հետևից հարցերն եմ փակում, կարող է մի հատ հարց դուրս գա, էլի։ Եթե ինչ-որ մեկը պետք է ասի քո ավտոներ տարար գրանցեցիր, կներեք չէի կարող բավականին թանկարժեք մեքենա տանեի գրանցեի ուրիշի անունով եւ այդպես մնար։ Արձագանք։ Պարոն Ղազինյան, հարցս ձևակերպելիս ամենևին չեմ մտադրվել, որ ձեզ սուր հարց տամ, ես ընդամենը իրական փաստեր, որոնք իմ կողմից չեն ներկայացված, մամուլում հայտնված, մասնավորապես Զախարագայի ելույթի հետ կապված ռուսական բիզնեսի հետ, այդ կտորները իրար կպսրի եւ հետաքրիր ձեր տեսակետը։ Հիմա արձագանքի ժամանակ հաջորդ հարցն եմ ուզում տամ, երբ մենք հանրային ծառայություններ կարգավորող հանձնաժողովում քննարկում ենք հեծի հարցը, այնտեղ բավականին մեծ թվով հեծի պայմանագրային ներդրումների մասին էր խոսում, եթե չեմ սխալվում 140 միլիարդ դրամ, որից 70 միլիարդը պետք է ուղղվեր գոյություն ունեցող բաժանորդներին մատակարարվող հոսանքի որակը բարելավելու համար, որից 40 միլիարդը ներդրումը չէր կատարվել եւ ներեր դրվել նոր բաժանորդներին հոսանք մատակարարելու գործին։ Այս տվյալները իրական տվյալներ են, կարող են սխալվել 1-2 միլիարդի ճշգրտությամբ, այնուամենայնիվ այն բաժանորդները, որոնք եղել են տասնյակ տարիներ, նրանց էներգիան բարելավելու համար գումար չի ծախսվել եւ նոր բաժանորդներ ընդգրկվել հեծի կողմից տրամադրվող այդ հոսանքի ցանցում։ Արձագանք։ Պարոն Ղալումյան, մեծ է գայթակղությունը ուղղակի ասել, որ դիմեք ձեր նախկին կուսակցական ընկեր պարոն Մեսրոպ Մեսրոպյանին, բայց ես հիմա ձեզ կփորձեմ շատ հանգամանալից բացատրել ինչա կատարվում։ Հեծը երբ որ ներկայացնում է ներդրումային ծրագիր, այն հաստատում, փոփոխում, ընդունում կամ չընդունում իրականացվում է ՀՑԿ-ի կողմից։ Երբ որ նոր միացումների քանակը շատացավ, շատ զարմանալիորեն ձեզ համար ամենայն դեպս թղթի վրա անկախ, բայց սա հիմնավոր եմ ասում, իրականում կախյալ հանձնաժողովը որոշում կայացրեց, որ հեծը այդ փողը չպետք է ծախսի։ Այդ ձեր ասած բաժանորդների սպասարկման որակի վրա։ Այլ պետք է ծախսի նոր միացումների վրա։
դա եղել է հանձնաժողովի որոշումը, եթե դա սխալ է, խնդրում եմ իրար հետ ամբողջ ազգային ժողով պատասխանության ենթարկենք հանձնաժողովին։